Քոչյան, ծնողներն ասում են, որ ջուր էին ծեծում, քիչ առաջ մեզ այդ զրույցում փնթի Դե տարբեր տեսակետներ են, ասեմ ձեզ, եթե ջուր ենք ծեծում, արդեն 7 ժամ ջուր ծեծել կլինի, չէ, չէ։ Չէ, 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 Բոլոր հարցերը ստացել են հասցեական պատասխաններ։ Տարբեր մակարդակներ, եթե նայեք ցանկը գործադիր իշխանության ներկայացուցիչների, ուժային բլոկը, քննչական բլոկը, չի եղել այդպիսի մի հարց, որը որ հարցը լինի եւ պատասխան չստանա։ Ուրիշ բան, ինչքանով կբավարարի, դա ուրիշ հարց է։ Իհարկե, շատերը օր առաջ ասում են՝ ուր է մեր երեխան։ Բայց այդ հարցերի պատասխանը չի խնդիրը, պատասխանը մենք մեր աշխատանքը ճիշտ կազմակերպելու մեջ է, որպեսզի մոտենանք այդ հարցերի լուծմանը։ Եվ բնականաբար ծնողներին հասկանալ պետք է, ես հասկանում եմ, եւ հիմնական տեսակետը կլինի հենց այդպիսին, բայց իրականությունը նա է, որ մենք 7 ժամ չէինք կարա ջուր ծեծենք։ Ջուրը ծեծելու, եթե նպատակ լիներ, այս հավաքը երկրորդ անգամ չէր կրկնվի։